մի հատ մոզդինը 4-ատեան ասում ենք, էս ամառը։ Եղանակային անբարենպաստ պայմանների պատճառով Լոռու մարզում նախորդ տարվա համեմատ մի քանի անգամ քիչ բերք է սպասվում։ Լուրջ խնդիր է նաև անասնակերի հարցը։ Այս տարի խոտ չկա մինչդեռ մեկ կովը մի քանի ամիսների ընթացքում ուտում է մոտ 3 տոննա անասնակեր։ Արնոմազը դիտած ոնց որ հաշվարկեն կատարեմ մի 3 տոն մի կովը ուտեմ։ Այդ վեց ամսվա սիզոնի բալիկյան, այդտեղից է դոյլ ստարել բոլորում չեղավ, ին հեկտարից որ մենք ստանը մենք 152 տուկ, ինչ տարի ստացել են 40-30 տուկ։ Գյուղացիները մտահոգված են, քանի որ ստիպված են վաճառել իրենց անասուններին։ Մեծ Պառնեցի Սարգիս Ղազարյանը պատմում է, որ նախորդ տարի ձեռք բերած հորթին ստիպված է շատ ավելի էժան գնով վաճառել։ Անցյալ տարի այս սեզոնը գնել են հորթ 120,000 դրամով։ Այս 120,000 դրամանոց անասունը 50-60,000 դրամ կերեմ թվի։ Ձմեռը պահի մեծացել է։ Գառնան 20,000 դրամ տվել եմ Չոբանին սարուղարգի։ Հիմա այս անասունը որ սարից եկավ 100,000 դրամով չփոխարինամ ցարը։ Ահա եղածու, ահա անասնաբուծության զբաղվող մարդի եկամուտը։ Բոլորը համատարած ծախմը, որ տունն է մտնես, անասուն չի ուզում պահի։ Միտուկը որ պետք է տա անասունի դիստան ընդամենը կես լիտր կատնի արժե ընդամենը 50 դրամ։ 50 դրամ 1500 դրամ պիցախսի, որ կես լիտր կաց ստանա։ Անցյալ տարի այս ժամանակ մի անասուն արժե 1000 դոլար, հիմա 300 դոլարով է չեմ կարող ծախել։ 100 դրամով կաթեն ծախեմ, ես կոմյո դիտա 3 լիտր կաց, այսինքն 300 դրամ։ Քարապատի կուրեմը պահողին վելաս։ Այդո միշտ ճանի, ոչ պա։ Անցյալ տարի հավաքել է դրեք դաշտից 800 տուկ։ Այս տարի հավաքել եմ 250 տուկ։ 800 տուկի դիմաց 250 տուկ։ Ունեմ 5 անասուն դեմ պահի։ Հիմա այս ծղոտ ենք հավաքի, այս աշնան ծղոտ բանելի, որ մի ձեռք ծմրահան անենք, էլի էտա ուրիշ։ Մեծ Պառնիի գյուղապետ Հրայր Յաղուբյանը Ազատություն ռադիոկայանին տեղեկացրեց, որ 40-50%-ով այս տարի գյուղում բերքը պակասել է։ Լոռու մարզ պետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում նշեց, որ պատկերը նույնն է մարզի գրեթե բոլոր համայնքներում։ Իրենք ուսումնասիրել են իրավիճակը, սակայն գյուղացիներին օգնել չեն կարող։